2014 թվականի օրենսդրական փոփոխություններից հետո առաջին անգամ դատախազության տարեկան հաշվետվությունը ոչ միայն ներկայացվել է ազգային ժողովին, այլ նաև քննարկվել։ Հաղորդման փանդես եկել գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը, նա բավական ուշագրավ եւ հուսադրող հայտարարություններ է արել։ Մասնավորապես ասել է, թե այսօր Հայաստանում որևէ դատախազ չի կարող իրեն օրենքից դուրս դնել, դրսևորել կոռուպցիոն վարքագիծ եւ մնալ անպատիժ։ Վստահեցրել է նաև, թե Հայաստանի Հանրապետությունում որևէ անձ չի կարող պատժվել իր չկատարած արարքի համար, իսկ կատարած ցանցանքի համար պետք է պատժվեն բոլորը, անկախ քաղաքական հայացքներից և կուսակցական պատկանելությունից։ Գլխավոր դատախազը չի բացառել, որ երբեմն որոշ դեպքեր շահարկվում են քաղաքական ենթատեքստում, բայց հավաստիացրել է, որ դրանց վերաբերող բոլոր որոշումները կայացվում են բացառապես իրավական հիմքի վրա։ Կոստանյանին հարցեր տալու համար հերթագրվել է 24 պատգամավոր, և դժվար չէ կռահել, որ դրանք չեն շրջանցի նաև Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդու թեման։ Դերևսի պատասխան այս հարցադրումների է գլխավոր դատախազը առանց անուններ նշելու կանխավ հորդորել զգուշությամբ մոտենալ յուրաքանչյուրի արժանապատվությանը, քանի որ գործի քննության ցանկացած փուլում կարող է պարզվել, որ հնչած գնահատականները չեն համապատասխանում իրականությանը, մինչդեռ մարդու արժանապատվությունը արդեն սևացվել է։ Կոստանյանը անդրադարձել է նաև Գյումրիում ավետիսյաների սպանության գործին։ Գործի քննության վերաբերյալ այս պահին կարող եմ ասել միայն, որ ստեղծվել է իրապես աննախադեպ մի իրավիճակ, ինչպիսին երբեք չի եղել ոչ Հայաստանի Հանրապետության, ոչ Ռուսաստանի Դաշնության իրավապահների պրակտիկայում։ Եվ մենք մեր գործընկերների հետ ինտենսիվ աշխատում ենք ստեղծված իրավիճակում գտնել տարբերակ, որը համահունչ է միջազգային իրավունքի պահանջներին։ Վստահեցնում եմ, որ այս հարցում նույնն են ոչ միայն բոլորի զգացմունքները, այլև մոտեցումները և ակնկալիքները,